Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության այսօր մեր հյուրն է Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարնիկ Սարգսյանը։ Այսօր գխոսենք Արևմտյան Հայաստանի իրավունքներով վերաբերյալ քաղաքական գործունեության մասին, դարաշրջանի մեջ զարգացող անցութարձերու լույսի տակ։ Ցանկություն ունենք պարոն վարչապետի հետ կարգմամ անդրամասներով ծանոթանալու եւ Արևմտյան Հայաստանի կառավարության մոտեցումները եւ թիրքորոշումները ճշտել, մանավանդ որ վերջերս տեղի ունեցած է Թուրքիո խորհրդարանական եւ նախագահական ընտրությունները։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Ուրեմն սկսենք Թուրքիո ընտրություններով։ Պարոն վարչապետ, Թուրքիո վերջին ընտրությունները ինչ անդրադարձ կգրնան ունենալ Արևմտյան Հայաստանի եւ ընդհանրապես տարածաշրջանի հիմնախնդիրների ուղղությամբ։ Բարև ձեզ, նախ ինձ թույլ տվեք ձեզ շնորհավորեմ եւ նաեւ շնորհակալական խոսքս ձեզ ուղեմ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Պաշտոնական Հեռուստացույցի էլեկտրոնային գայքին է խոսքը, որտուք կարճ ժամանակի ընթացքին համարյա կարճ ժամանակի ընթացքին արդեն դարձած եք Արևմտյան Հայաստանի հայերու լրջակույն լրատվամիջոցին, որ կսպաղվի զուտ Արևմտյան Հայաստանի իրավունքներու հարցերով, քաղաքական գործունեության մանրամասնություններու հետևող լրատվամիջոցը եւ ամենակարևորը մեր հայության, դարակիր հայության եւ Արևմտյան Հայաստանի ներս ապրող հայության, դուք կհայտայթեք արդեն ռեալ քաղաքականության հետ կապ ունեցող իրականություններ, նորություններ, լուրեր եւ կառավարության գործունեության բոլոր անցուդարձերու մասին։ Չափազանցած չեմ լար, որ դուք միակ լրատվամիջոցն եք այսօր հայկական քաղաքական դաշտի վրա, որ կխոսի Արևմտյան Հայաստանի մասին։ Արևմտյան Հայաստանի մասին, որպես իրավունքներ եւ այդ իրավունքները հետապնդել, պաշտպանել, իրավունքները իրականացնելու, վերականգնելու ուղղությամբ դարված աշխատանքներու մասին ուրիշ լրատվամիջոց չկա, որ այսօր լրջորեն կսպաղվի այդ հարցերով։ Նաեւ Արևմտյան Հայաստանի կառավարական, ասենք, պետական կառույցը այսօր միակն է, որ նորություն եւ գործունեություն գարդատրե Արևմտյան Հայաստանի իրավունքներու ուղղությամբ։ Չկա ուրիշ հայկական, քաղաքական կամ ցանկացած կառույց, որ Արևմտյան Հայաստանի համար կամ ինպաստ իրավունքներու վերականգնման, ազատագրման, դարբեր տրագան աշխատանքով սպաղվող չկա ոչ մեկ ուրիշ կառույց, որ գրնա լուր հայթայթե հայության համար, նորություն հանցնե, շապատը մեյմը, օրը մեյմը, ամիսը մեյմը, չկա։ Ադուր համար ես նախ կուզեմ իմ խորին շնորհակալությունը հայտնել այդ ժիր ու ժրաչան բոլոր աշխատակիցներուն, որոնք օրնիփուն դրամատրված են լրիվ այս ազգային սրբազան աշխատանքին, եւ պիտի շնորհավորեմ, շնորհակալություն եւ շնորհավորանքի խոսքս սկսեմ ուղղել։ Գալով ձեր հարցումին, նայեցեք, ընդհանրապես սա պետք է շատ հստակ լա բոլոր հայության համար։ Մեզ չի հետաքրքրեր Թուրքիո մեջ ով կգա իշխանության գլուխը, ինչի մաստով չի հետաքրքրեր, ոչինչով կփոխե մեր աշխատելա գերբեն։ Մենք այն դրամապանությամբ, քաղաքական եւ օրինական դրամապանությամբ, որ աշխատինք, կապ չունի ոչ մի գերբով Թուրքիո իշխանություններուն հետ։ Մենք աշխատինք միջազգային օրենքի հիմքերու վրա, հիմնվելով մեր ազգային ցերկ բերած իրավունքներու դրամապանության մեջ, որը կապ չունի ոչ մեկ ձևով այսպես կոչված արհեստական Թուրքիո բեդության, որ այսօր գոյություն ունի, գլուխը կամ ռեգը վարող իշխանություններուն հետ։
տարբեր լրատվամիջոցները լա դարակիր Սպիրկի մեջ, լա Հայաստանի Հանրապետության ներս, Թուրքիո ընդրություններու մասին գխոսին, գարձեք թե ոնց որ գխոսին Ֆրանսայի ընդրություններու մասին, մանրամասն ամեն մեկ կուսակցությունը, ինչքան դեղ գրավեց խորհրդարանին ներս, այս մեզ չի հետաքրքրել այդ բոլորը, քան որ մեզ համար Թուրքիան, որ այսօր Թուրքիա կգոչվի, արհեստական պետություն մնա եւ անիրավ գերբով ստեղծված մեր եւ այլ ժողովուրդներու, բնիկ ժողովուրդներու փաստացի իրավունքները ոտնագոխելով ստեղծված արհեստական ինչ որ ինքնություն մնա, որ չի գրնարկոյ ադևել։ Ադոր համար այդ կամ մեծ նշանակություն չունի, թե ինչ համագարկի իշխանություն է, նախագահական է, պարլամենտական է, չգիտեմ ինչական է, այդքան չի հետաքրքրել, բայց միևնույն ժամանակ իհարկե մենք ունենք մեր վերլուծությունները, այնինչ կգադարվի, այնինչով որ մեզ է հետաքրքրել։ Ասեմ ձեզ, այսօր Թուրքիո դաշտի վրա ընտրություններու փորձառության են մեկնելով, չկա ոչ մեկ քաղաքական ուժ կամ հավաքական ուժ տաշնությունը, ասենք կարգ մգուսակցություններով կամ խումբ մգուսակցություններով, որոնք գրնան մեծամասնություն ցայներու, ընտրական ցայներու մեծամասնություն ապահովել, հիմնվելով զուտ ներքին բնակիչներու, քաղաքացիներու սոցիալական, ընկերային, տնտեսական իրավիճակին հետ գաբ ունեցող հարցերու վրա հենվելով, իրենք չգա այդպես ուժմը, որ գրնա մեծամասնություն իրականացնել։ Գան մեծամասնություններ իրականանալու հնարավորություններ միայն մեկ հարցի շուրջ՝ Թուրքիո այսպես կոչված հողային ամբողջականությունը։ Հիմնական իրենց խնդիրը եւ մտահոգությունը Թուրքիո կոյադևումը եւ Թուրքիո հողային ամբողջականությունը, ենթատրյալ ամբողջականությունը, անինչ որ արհեստական է, այդպիսի ամբողջականություն կոյություն չունի, բայց այդ ստեղծվեցավ քաղաքական գարկմը պատճառներով, պատճառներու համար 1923-ին ստեղծվեցավ արդի Թուրքիան։ Ուրեմն այդ հողային չագերդված ամբողջականության շուրջ է, որ գտարնա բոլոր ընդրական այդ պայքարը, քողարկված իհարկե դնդեսական եւ ընկերային այլ հարցերու լոզունքներով եւ գարկախոսերով։ Ուրեմն հիմնական գա երկու հոսանք, մի հատը գսե, որ Թուրքիա պետք ունի ժողովրդավարական գարկավիճակ կամ համագարկ, որ պաշտպանե իր հողային ամբողջականությունը, այսինքն որպեսի քուրդերը, հայերը, թուրքերը հավասար իրավունքներ ունենալով չստեղծվի ինչ որ բաժանվելու կամ մասնադելու հարցեր, Թուրքիան մնա իր ամբողջականության մեջ, բայց ժողովրդավարական մտնոլորտի մեջ այդ բոլորը համերաշխ ապրին իրար հետ։ Եվ կամ մյուս հոսանքը, որ գսե, այդ բոլորը մեզ չի հետաքրքրեր, մենք ազգային պետություն ենք, մենք թուրք ենք, մենք իսլամ ենք, Օսմանյան գայսրության ժառանգորդներն ենք, պետք է վերադարձնենք անցյալի այդ պարքերը, մենք ունենք 9 միլիոն քառակուսի կիլոմետրոց գայսրություն, իրենց կողքը կգանքնին իհարկե ծայրահեղ ասկայնականները, այն որ քորշ քայլեր կգոչվին, չգիտեմ ինչ, որ չեն գրնար ուրիշը հանդուրժել, ովևէ մեկ բան իրենց մե դուրս, իրենք չեն հանդուրժեր, եւ երկուքնալ փորձառության է մեկնելով արյունարբու ծայրահեղական արջագադվող դրամատրությունով է, որ գմբռնեն իրենց քաղաքապարախոսությունները, այսինքն եթե պետք է թիմացինին չախչախել, իրենք պատրաստ են, եթե պետք է չարտել, պատրաստ են, եթե պետք է թիմացինի հողերը կրավել, իրենք պատրաստ են։ Ուրեմն գա այս ծայրահեղական թե ասկային, ասկայնամոլ, թե գրոնամոլ դրամատրությունով շաղախված քաղաքապարախոսությունը, որ
գրծավ մեծամասնություն ապահովել եւ կամ մույս ուղությունը ասենք կամ մոդեցումը որ ժողովրդավարականության մտնոլորտի մեջ բահբանենք Թուրքիո ամբողջականությունը հողային ամբողջականությունը ուրեմն վերջի վերջո Թուրսկու կա որ այդ ընդրական լոզունգները որ կխոսեն դնդեսության ասինչի այն մշակույթի ընկերային հավասարության ժողովրդավարության մասին այդ բոլորի դագը գա մեկ մտահոգություն Թուրքիո հողային ամբողջականություն կամ սացևով կամ նացևով իսկ փաստը ցույց կտա որ այդ զայրահեղական մոդեցումն է որ գրծավ մեծամասնություն ապահովել terrori հավատացողները բռնության հավատացողները մենադիրության հավատացողները ծավալաբաշտական թեկումներ ունեցող մոդեցումները անոնք է որ գրցան մեծամասնություն ապահովել ուրեմն Թուրքիո բնակչության ընդրական իրավունք ունեցողներու մեծամասնությունը այդ դրամապահանջն ունի որ Թուրս է ժամանակ է, Թուրս է միջազգային օրենք է, Թուրս է ովևէ այլ արդարության սկզբունքներ է։ Հիմա որքանով միջազգային ընտանիքը պիտի հանդուրժե նման կապարախոսություն ունեցող մեծամասնության մեծամասնությունով առաջ եկած իշխանության հետ համակորձակցի։ Ինչպես պիտի գտնա քաղաքագիրտ այսօրվա աշխարը նման զայրահեղական միդումներով գազմված իշխանության հետ կորձ ունենա եկող մոդիկ աբակային Ատորամեր անդրադարձը ընդրություններուն մենք պիտի դեսնենք եկող ամիսներու ընթացքին բոլորնից չեմսեր եկող դարիներուն նույնիսկ ամիսներու ընթացքին գուկա օրը գտեսնենք ինչ պիտի լինի Իսկ մեր համար եթե ծիրք որոշում պետք է անգեղծ ասեմ շատերու համար պիտի գրնալալ անակնկալը մեզ գնաբաստե որ այսօրվա այդ արհեստական բեդության որը անունը Թուրքիա է գլուխը իշխանության գլուխը ըլլա նման դիկտատորական ծայրահեղական ծավալաբաշտ թեկումներ ունեցող իշխանությունը մեզ գնաբաստե Իսկ նման իշխանության մբարակային տարածաշրջանը գրնա խաղաղություն ձեռք բերել Նայեցեք տարածաշրջանը խաղաղությունն ու գայունությունը արդեն անհրաժեշտություն է տարածաշրջանի համար եւ այդ խաղաղությունն ու գայունությունը պիտի հաստատե եւ ապահովե ու պաշտպանե դերի տարածաշրջանի բնիկ ժողովուրդները այս հարցի մեջ Թուրքիան ոչ թեռ ունեցած է ոչ ալ կգրնա ունենալ Կան որ տարածաշրջանի խաղաղությունն ու գայունությունը վերջը վերջո պիտի անդրադառնա աշխարհի խաղաղության եւ գայունության վրա Թուրքիա գոյություն ունեցավ, ստեղծվեցավ, ինչպես ասենք արհեստական ցեվով սպասարկելու համար տարածաշրջանի անգայունությունը եւ իրարանցումը Այսինքն տարածաշրջանը պետք էր բահվեր պատերազմներու եւ անգայունության վիճակի մեջ այդպես էր ծրագիրը եւ այդ ծրագրին գրնար սպասարգել կամ նպաստավորելալ Թուրքիան Թուրքիան ոչ մեկ թեր ունի խաղաղության եւ գայունության գործողություններու մեջ սա պետք է հստակելա Գար երկրորդ համաշխարհային պատերազմի հետո նման ծրագիր տարածաշրջանը պետք էր մնար պատերազմներու եւ անգայունության մեջ մինչեւ պայմանները հասունանային ու հասնեին այն բահին, որ իսլամական բեդությունը պետք էր ձմվեր եւ տարածվեր տարածաշրջանի բոլոր տարածքներու վրա հետամնաց հետա նախնաթարյան այդ
մութ խավար միտքերով, պարպարոս, հագամարդկային, ինչպես որ տեսանք վերջին 7 տարվա ընթացքին այդ իսլամական պետության գործունեության որակը։ Մինչև այդ պահը պետք էր, որ անկայունության մեջ լար տարածաշրջանը։ Թուրքիան, որ մեծ թեր խաղացավ այդ իսլամական պետության ստեղծման եւ գործունեությունը ապահովելու հարցի մեջ, բավական հաջողություններ արձանագրեց վերջին տարիներուն։ Մանավանդ Սուրյո պատերազմի առաջին 3 տարիներուն։ Ուրեմն Թուրքիան գար, որը սպասարկեր այդ ծրագրին, պետք էր այդ խավարը եւ հետամնացությունը դարածվեր, այդ արյուն թափելու գլուխներ գլխադելու, չգիտեմ ինչ ընելու, այդ մշակույթը պետք էր տարածվեր, որ նոր քաղաքագիրտ արևմուտքը քար իր բանակներով եւ մարդկությունը փրկեր այդ հետամնացությանը։ Ծրագրված աշխատանք է։ Այդ ծրագրի մեջ Թուրքիան մեծ թեր ուներ։ Թուրքիան գար այդ տիպի ծրագիրներ ապահովելու համար եւ ոչ թե տարածաշրջանի խաղաղություն եւ գայունություն ստեղծելու գործունեության մեջ։ Չի գրնար, ով որ գա, որպեսի պատերազմներ եւ անկայունություն ստեղծի, նույնը չի գրնար մաս կազմել ճիշտ հակարակ պրոցեսին։ Հակարակ պրոցեսը պետք ունի դարբեր օրենքներ եւ դարբեր գործիքներ պետք ունի։ Ուրեմն այս իմաստով դեղի բնիկ ժողովուրդներն է, որ իրենց վճռականությամբ եւ աննգուն որոշումով արդեն գպաստեն քետնի վրա, որ իրենք վերջնական որոշումի հասած են դեր կանգնել իրենց ինքնիշխանության, իրենց անկախության, իրենց աբական իրենք է, որ պիտի որոշեն, իրենց ճակատագիրը իրենք է, որ պիտի որոշեն։ Եվ վնասելիք ալ ոչինչ չեր մնացած։ Կամ պիտի դեր կանգնեին, կամ պիտի հանձնվեին։ Ուրեմն այդ վճռականությունը փաստեց, որ իրենք են որոշումի դերը եւ իրենք են փուն թերագադարները վերջնական, որ գրնան վերջին խոսքը ասել տարածաշրջանին ներս եւ ոչ թե թուրքյոպես արհեստական պետություն։ Մանանք, որ շատ բան ակնկալել Թուրքիային աբակա տարածաշրջանի միջին արևելք, տարածաշրջան, որ ասենք միջին արևելք Փոքրասիա մինչեւ հյուսիսային Աֆրիկա, Բարսկաստան, այդ շրջանի մասին է խոսքը, Թուրքիան չի գրնար այդտեղ ոչ մեկ կառուցողական դեր կատարել։ Այս բոլորի լույսի տակ ինչպես կտեսնեք Արևմտյան Հայաստանի իրավունքներով վերականգնման հնարավորությունները։ Ինչպես ասի, նայեցեք, Արևմտյան Հայաստանը տարածաշրջանի, այսինքն Արևմտյան Հայաստանի հայերը տարածաշրջանի հիմնական բնիկ ժողովուրդներն մեկն է։ Անանք, որ երբ որ բահը գուքա, որ տարածաշրջանի ժողովուրդները իրենք է, որ պիտի ճակատագիրը որոշեն իրենց ժողովուրդներուն եւ տարածքներուն, Արևմտյան Հայաստանը կդառնա լուրջ գործոն։ Ուրեմն ինչպես ասի, երկրորդ համաշխարհային պատերազմեն հետո ընդհանրապես համաշխարհային քաղաքական համագարքի մեջ գործեին որոշ օրենքներ, որոնք այնինչ վերաբերի տարածաշրջանին, այդ օրենքները չէին արդուներ, որ գայունություն դեղի ունենա։ Ուրեմն հիմա այդ օրենքները այլևս չեն աշխատիր։ Իսլամական պետություն, որ մեջտեղ եկավ այդ օրենքները, որպեսի թակադրվեին եւ իրենց վերջնական փուլին անցնեին արևմուտքի հաղթանակով, կամ արևմուտք, որ գսենք շատ լայն եզրույթ է, որոշ ուժեր իրենք հաղթական թուրսկային, այդ ծրագիրը անվերադարձ ցախողության մատնվեցավ եւ մանավանդ Ռուսաստանի Թաշնության ամիջական ռազմական միջամտության որոշումեն հետո։
2015-ին. Ուրեմն այդ անցյալի, արդեն անցյալի եղավ երկրորդ համաշխարհային պատերազմը մինչև 2015-ին, այդ անցյալի կամ այդ ժամանակաշրջանի ընթացքին դիրող օրենքները այսօր արդեն չեն աշխատիր տարածաշրջանի ապական և ընդհանրապես համաշխարհային նոր քաղաքական համագարքը կառուցելու գործընթացի մեջ։ Պետք է նոր ստեղծագործական օրենքներ, ստեղծագործական լուծումներ ու առաջարկներ մեջտեղ կան, սեղանի վրա ծրվին։ Ուրեմն այդ անցյալի շրջանի մեջ այդ օրենքները մեկն էր բացակայեցնել, անդեսել հայկական գործոնը միջին արևելքի և տարածաշրջանի քաղաքական և ռազմավարական աշխարհաքաղաքական հարցերում մեջ։ Չգար ոչ մի անուն նիսկ չեր հիշվեր հայկական գործոնի և կարծեք թե հայություն քոյություն չէ ունեցած այս տարածաշրջանի մեջ։ Կխոսեին պաղեստինյան իսրայելյան կոնֆլիկտի մասին, կխոսվեցվի Սուրյո հարցերու մասին, Եգիպտոսի, արաբ ինչ-որ ղեկավարներու դիկտատորը լալ կամ չլալու մասին, քրդական հարցի մասին ցանկացած չափով արդոնելի էր խոսել, քան որ բոլորն էլ, բոլորը խորքինք իդեին, որ քրդական հարցը ոչ մի դեղ կհասնի առանց հայկական հարցի լուծման։ Որքան ադեմ, որ հայկական հարցը բացակայված է, քրդականը գրնակ ցանկացած ձևով խոսի, խոսեցեք, հա խոսեցեք, Իրաքի հյուսիսը, ներկա ճագերդված Թուրքիո հարավը, Սուրյո հյուսիսը, ինչ կուզեն թողնան, գործիքի վերածեցին քյուրդեր ունալ։ Մեմը Ռուսաստանը գշահակործե, մեմը Ամերիկան գշահակործե, մեմը Իսրայելը գշահակործե, մեմը Բարսկաստանը գշահակործե, մեմը Սուրյան, մեմը Թուրքիան, դեղ չի հասնիր, քանի որ հայկական բանալի գործոնը բացակայված է, սա քաղնիկ է, սա աշխարհաքաղաքական քաղնիկ մնե, միջին արևելքի մեջ ոչինչ վերջնական դեսքի գահանգի առանց հայկական գործոնին, հայկական ֆորմուլան, եթե բացակայ է, ուրիշ ամեն ինչ կարող են տեղի ունենալ, բայց ժամանակավոր բնույթով, ոչ վերջնական։ Այսօր եթե պիտի մենք նոր օրենքներով տարածաշրջանի մեջ խաղաղություն և գայունություն ստեղծենք, անպայման հայկական գործոնը պիտի ներկա ըլլա և աշխույժ ներկայություն պիտի ունենա։ Հայկական գործոն այսօր երբ որ գսենք, ուրիշ բան պետք չէ հասկանալ, քան արևմտյան Հայաստանի ամբողջական և վերջնական իրավունքներու իրականացումը, այսինքն ավելի հստակ խոսքերով արևմտյան Հայաստանի վերականգնումը, արևմտյան Հայաստանի կրնանգսել ազատագրումը, վերաստեղծումը, արևմտյան Հայաստանի կյանքի գոչումը, բիդի ըլլա արևմտյան Հայաստանի պետությունը այս տարածաշրջանի մեջ, որպեսի մնացած բոլոր խնդիրները դոմինոյի աստեցությամբ գտնեն իրենց համապատասխան լուծումները։ Երբ կխոսենք արևմտյան Հայաստանի մասին, ուրեմն անպայման պիտի խոսենք Սևրի մասին, երբ կխոսենք Սևրի մասին, ուրեմն այնտեղ գա քուրդերու համար միակ միջազգային փաստաթուղթը, որ կընդունի իրենց ինքնավարության իրավունքները, երբ որ քուրդերու հարցը գլուծվի, գլուծվի ասորիներու հարցը, մյուս փոքրամասնություններու հարցը, մինչև իսրայելի պաղեստինյան կոնֆլիկտի հարցը, այդ ամենը յետևի կդասավորվին, եթե ցանկություն կոյանա քերզոր բեյություններու կամ միջազգային ընտանիքի մոտ, որ պիտի միջին արևելքը պետք է որ արդեն մտնի խաղաղության և գայունության փուլ, եթե այդ որոշումը կայացվի, հայկական գործոնը անհրաժեշտ է, չի կարելի, պազլը չի ամբողջանար առանց հայկական գործոնին։ Այսօր միջազգային ընտանիքը թիմակազերծված է, հասած են փակուղիի,
կարծրակիր ցախողվեցավ, հիմա չունին այլ ընտրանք։ Ամեն մարդ այսօր, նույնիսկ նույն բլոկի մարդիկը երեկվա, այսօր ամեն մեկը իր շահերուն յետևեն է, իր նպատակները գեհետամնթե։ Բացը ակնհայտ է, չէ, վերջին այս մի քանի օրվա անցուցարձերուն, եթե մեկ հատ ակնարկը ունենք, կտեսնենք, ինչպես Միացյալ Նահանգները գզրբարդեն կամ թշկողություն կհայտնեն Գերմանիային, որ Գերմանիան գուզե, որ մենք իրենց պաշտպանենք, այսպես ասված, պաշտպանենք Ռուսաստանեն, բայց իրենք Ռուսաստանեն գազ կքնեն։ Այդ ինչպես կլա։ Թշկողություն հայտնեց Թրամփը, անդիմ Գերմանիո ղեկավարությունը կպատասխանեն, որ մենք ինքնիշխան պետություն ենք, մեր ցանկացած կողմի հետ ցանկացած գործարք կրնանք ունենալ։ Ադոր թիմած Միացյալ Նահանգներն ալ, այս անգամ բոլոր աշխարհի թիմած, որ նախ մենք պիտի վերականգնենք Ամերիկան, վերադարձնենք Ամերիկայի անցյալի զորությունը և պարկը, այսինքն Ամերիկան պիտի լինի Ամերիկայի համար և ոչ թե ՆԱՏՕ-ի համար և ոչ թե արևմուտքի բլոկի համար, ամեն մարդ առջև գտանի իր գարկը, քան որ այդ ամբողջական ծրագիրը չհասավ ոչ մեկտեղ։ Անգլիայի 2016-ին դուրս եկավ եվրոպական խորհուրդեն, քան որ այդտեղ շարնակելը ժողովրդի հավաքական գիտակցությունը թելադրեց, որ այդտեղ մնալը ինչ որ անապահովություն է, մենք վերադառնանք մեր ակարագի մեջ, դուրս գանք այդ միավ։ Մեկ խոսքով, փաստարկները շատ են և վերջին հաշվով, այսինքն, եթե մի բան պիտի փոխվի, փակուղի է այսօր, կամ պիտի լայնածավալ ռազմական փախում տեղի ունենա, որու կինը թե նյութաբես, թե փարոյաբես և թե մարդկային ռեսուրսներու առումը ոչ ոք պատրաստ է վճարելու, կամ պիտի ինչ-որ լուծումի կա աշխարհը, նոր համաշխարային քաղաքական համակարգ պիտի ստեղծվի նոր օրենքներով, նոր հիմքերով։ Այդտեղ է, որ Արևմտյան Հայաստանի հարցը գտարնա առանցքային հարց, ինքն է փանալին, տարածաշրջանենը սկսելով Խաղաղության և Գայունության իրավիճակը ստեղծել, որը կանդրադառնա անպայմանորեն բոլոր աշխարհի Խաղաղության և Գայունության հարցերուն վրա։ Արդյոք միջազգային ընտանիքը այսօր պատրաստ է նման գիտակցություն և պատրաստակամություն ցուցաբերելու հայկական կորձոնի և Արևմտյան Հայաստանի վերականգնման անհրաժեշտության նկատմամբ։ Նայեցեք, միամտություն գլա գարձելը, որ միջազգային ընտանիքը ինչ-որ ամեն ինչի պատասխան ունի։ Եվ մանավանդ այսօրվա դակնաբեն դուրս գալու լուծումներու պատասխանի մասին, եթե խոսինք, չէ որ իրենք է, որ աշխարհը բերին այս անդունդի եզրին։ Անընդհատ շարնակվող պատերազմներ, կոնֆլիկտներ, փախումներ, դակնաբ, անգայունություն, իրենք են, իրենց մտքի հղած քաղաքականություններու արդյունքն է այնինչ, որ այսօր կտեսնենք, որ գսենք փակուղի է հասած այսօր մարդկությունը։ Անգոր միամտություն պիտի լա գարձել, թե այդ նույն մարդիկը, որ երկրակունդը հասցուցին այս անդունդի եզրին, ինչ-որ իրենք կարող են և այսպես լուծումներ ունենալ։ Միամտություն է ասի։ Ադոր համար, եվ որ մենք խոսինք հայկական կորձոնի մասին, իրականության մեջ լրջությամբ, եթե մոդենանք, մենք օգնության ցերկ կմեկնենք միջազգային ընտանիքին, ստեղծագործ և նորություն բերող լուծումներու առաջին քայլն է, որ մենք գտնենք սեղանի վրա։ Մտածել պետք է այդոր շուրջ։ Այսօր միջազգային ընտանիքը լուրջ մտածելու պետք ունի, քան որ վերջը վերջո գիրքերով չեն համաշխարային հարցերը։ Հա, մեջը գա շատ գրքոտ բահեր, բայց ճակատագրական բահին գիրքերը չեն, որ կորոշեն։ Սարը մտքով հաշվարկներն են,
եթե ծրագիրը, որ ես 200 տարի վրան աշխատեցա ու չի աճողեցա, ալի մաս չունի, ես բինդ գլուխ բռնելով շարունակեմ դեր այդ ծրագրի մեջ, պիտի մտածեմ ելքերու մասին։ Մենք այսօր այդ ելքերեն մեկը կներկայացնենք։ Արևմտյան Հայաստանը պետք է վերադառնա միջազգային ընտանիքի որպես աշխույժ և տրագան անդամ։ Պիտի վերցնե իր պատասխանատվությունը թե տարածաշրջանի, թե աշխարհի մեջ խաղաղություն և գայունություն բերելու համար ուղղությամբ դարված բոլոր աշխատանքներուն։ Եվ այսօր Արևմտյան Հայաստանի հայությունը պատրաստ են ծագրնալալ շատ մը կողմերու համար նորությունը լամանավան միջազգային ընտանիք են ներսկային, որ իրենք լրիվ այդ անդեսելու դրամատրության մեջ էին, հայկական գործոնը անդեսելու։ Արևմտյան Հայաստանի տարածքներում մեջ ապրող հայությունը և մանավանդ իրենք, նաև իհարկե դարակիր սպյուրքի հայությունը, բայց ես կշեշտեմ Արևմտյան Հայաստանի քրավյալ, Արևմտյան Հայաստանի տարածքներում մեջ ապրող հայությունը այսօր միլիոններ կգազմեն, 10 միլիոնեն ավելի են, պետք ունենք քետնի վրա ավելի ճշգրիտ հաշվարկներ անցկացնենք, և կարող այդ թիվը բավականին ավելի բարձր լինի։ Այդ հայությունը այսօր արդեն ինքնագազմագերպման նշույլներ կցուցաբերե և նշաններ կուղարկե աշխարհին, ինքը իր ինքնության հանդեպ բացարձակ գիտակցություն ունի, հիմա կբացահայտեր, չբացահայտեր, այդի զուտ իր մարդավարական գարիքներեն գպխի, երբ պահը գուկա, որ ինքը բացահայտե այդ իր ինքնությունը և դեր կանգնի, հաստատե, այդի թողնված է իրենց որոշումին, բայց այդտեղ տարածաշրջանը, տարածաշրջանի մեջ Արևմտյան Հայաստանի վերագանքման գործնական պայմանները ապահովված են։ Այդտեղ գա ժողովուրդ, գա դարակիր հայություն և գա քաղաքական մարմին, որ կհամադեղե այդ բոլոր կողմերը և կպատրաստե թեպի անկախություն և թեպի միջազգային ընտանիքի լիարժեք անդամ դառնալու գործողության։ Այս իմաստով այստեղ գուզեմ շեշտել մի գետի վրա, որը կարող է նորեն նորությունը լաթե հայության համար, թե կարգմը ուրիշ կողմերու համար, ես կրնամ այսօր հանքիստ հաշվարգով և մտքով ասել, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը այսօր պատրաստ է քայլ առ քայլ դառնա մագի անդամ, որպեսի այդ հարթակի մեջ ինչ-որ դանելիք աշխատանք կա, արդեն սկսի դանիլ որպես պետություն, այս անգամ մենք հիմա գտանինք այդ նման աշխատանքներ, բայց որպես չի ճանաչված պետություն, մենք չենք ճանաչված այնտեղ որպես Արևմտյան Հայաստանի պետություն, բայց արդեն հիմա պահը եկած է, որ մենք պետք է արձանագրված լինենք, անդամակցած լինենք մագին, քայլ առ քայլ իհարկե իր դրամապանական հանգրվանները ունի, և այդ ձևով շարունակենք մեր քաղաքական և դիվանագիտական աշխատանքները մինչև Արևմտյան Հայաստանի վերջնական վերագանքնումը միջազգային օրենքով և միջազգային համապատասխան դաշնակրերու և համաձայնություններու հիման վրա։ Շատ շնորհակալություն, պարոն վարչապետ, այս հաջելի հարցազրույցին համար։ Խնդրեմ, խնդրեմ, շնորհակալություն ձեզ։